բացատրեմ, էլի։ Նայեք, մեր ինչի են իրար դեմ բան անում, պայքարում, հա, երկու թիմերը, բաները, ու նաև այլ ավելի երրորդ եւ երկրորդ այլ ավելի փոքր ընդդիմադիր բաները։ Տեսեք, մի հատ սենց բան կա, կլոր, ոնց որ էլեկտորալ գետո կա, դա մոտավորապես պատալոկ 300,000 մարդ է, որոնք այս թեմաների մեջ են՝ նամուս թասիբ, Ղարաբաղ, Կուբատլու, ցեղասպանություն, ազգային պայքար, հաղթանակ եւ այլն։ 300,000 մարդ։ Հիմա, եթե դու չես կարողանում այդ ազատ ձայները բերել, դե այն մնացած փուչիկները գիտեք, ստեղ ասենք ՔՊ-ն ա, ստեղ չգիտեմ, եվրոգեյերն են, բան եւ այլն, սենց այն ինչ-որ, սրանք է ուրիշ փուչիկներ են։ Տակը մնում են այդ ազատը, եթե դու չես կարողանում այդ ազատ ձայները բերել, Բա փոխանակ այս ազատ ձայները բերել, այս իրար ձայներ են տանում, դե այս 300,000-ի մեջ, դե այ դա տեխնոլոգիայի հարց է։ Փոխանակ այս ամեն ինչ անեք, որ այս ձայները գա, որովհետեւ վերջում մեկը հանրությունը գնալու է այսպես թե